yours, I'd like to wish you a happy Thanksgiving. ԱՄՆ-ում 5-7 օրը նշում էին գոհաբանության ամենամյա տոնը։ Դարերից եկող այս տոնակատարությունը, որը խորհրդանշում է առատ բերքահավաքը, դարձել է ԱՄՆ-ի ամենամեծ տոնակատարություններից մեկը, երբ տարբեր նահանգներում և քաղաքներում բնակվող մարդիկ հարյուրավոր և հազարավոր կիլոմետրեր են անցնում այս օրը իրենց հարազատների և բարեկամների հետ միասին անցկացնելու համար։ Գոհաբանության օրվա հիմնական ճաշատեսակը հնդկահավն է կամ ապխտած միսը, բանջարեղենն ու կարկանդակները, լցոնված խնձորով կամ դդմով։ Այդ օրը Ամերիկայում հայտնի է նաև կարիքավոր մարդկանց օգնելու ավանդությամբ։ Նախագահ Օբաման և նրա ընտանիքի անդամները այս տարի էլ մասնակցում էին բարեգործական այս աշխատանքներին, սննդամթերք բաժանելով կարիքավոր մարդկանց։ Գերմանիայի, Ֆրանսիայի և Իտալիայի ղեկավարները Ստրասբուրգում քննարկում են Եվրոյի գոտու ճգնաժամում Եվրոպական կենտրոնական բանկի դերը։ Ֆրանսիայի նախագահ Նիկոլաս Սարկոզին հույսունի համոզել Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելին մեղմելու իր դիրքորոշումը, թույլ տալով կենտրոնական բանկին գործել որպես Եվրոյի գոտում գլխավոր վարկատու։ Ֆինանսական հարցերով այս գագաթաժողովը առաջինն է Մարիո Մոնտիի համար Իտալիայի վարչապետի պաշտոնում։ Նա խոստացել է ուժի մեջ դնել Իտալիայի տնտեսությունը դժվարին կացությունից դուրս բերելու ուղղությամբ բարեփոխումներ։ Եմենում տեղի ունեցած նոր բախումների արդյունքում հակակառավարական ցույցերի 5 մասնակից է զոհվել։ Ականատեսների խոսքերով Եմենի նախագահ Ալի Աբդուլլա Սալեհի աջակից ուժերը կրակ են բացել ցուցարարների վրա։ Վերջիններս դժգոհ են, որ Սալեհի կողմից իշխանությունը փոխանցելու գործարքում ձեռք է բերվել համաձայնություն, ըստ որի նա ստանում է անձեռմխելիություն հետագայում պատասխանատվության ենթարկվելու հնարավորությունից ազատվելու համար։ Մայրաքաղաք Սանայում սկսված բախումները տեղի ունեցան նախագահության պարտականությունները իր տեղակալին փոխանցելու հարցով Սալեհի և ընդդիմության միջև համաձայնության կայացումից մեկ օր անց։ Հիշեցնենք, որ գործարքը նախատեսում է նախագահական վաղաժամ ընտրություններ։ Չինաստանն ու Ճապոնիան համաձայնվել են համախմբել արևելաչինական ծովի շուրջ առկա հակամարտությունը լուծելու ուղղությամբ մեխանիզմներ որոնելու ջանքերը։ Նման համաձայնություն կայացվել է Պեկինում Չինաստանի ու Ճապոնիայի արտգործնախարարների հանդիպման ընթացքում, որին մասնակցել է նաև Չինաստանի վարչապետը։ Հանդիպման ընթացքում նաև նախապատրաստվել է Ճապոնիայի վարչապետ Յոշիհիկո Նոդայի կողմից եկող ամիս իրականացվելի կայցը։ Չինաստանն այս բանակցությունների արդյունքում համաձայնվել է վերանայել Ճապոնիայից ներմուծումների վրա դրված արգելքները, որոնք ուժի մեջ էին մտել Ֆուկուշիմայի ատոմակայանի միջուկային աղետից հետո։ Հյուսիսային Կորեան սուր քննադատության է ենթարկում հարավին վիճահարույց դեղին ծովի կղզիներից մեկում չորեքշաբթի օր անցկացրած զորավարժությունների համար։ Հյուսիսի բանակի գերագույն հրամանատարն ասել է, թե խոշոր այս զորախաղերը քաղաքական ու ռազմական նորսադրանք է ընդդեմ իր երկրի։ Հրամանատարության հրապարակած հայտարության համաձայն այս զորախաղերը կարող են դառնալ հրոցով Սեուլում, եթե հետագա վարժությունները խախտեն Հյուսիսի սահմանները։ Զորախաղերին մասնակցել են նաև Հարավային Կորեայի օթային և հրետանային ուժերը։ Բայենգնիյոն կղզին, որտեղ սկսվել են զորավարժությունները, այն կղզիների շարքում է, որոնք վիճահարույց տարածքներ են երկու կորեաների համար։